Դեվիթ Հեսբեմից ի՞նչ ձեզ բարի լուր ենք ասել, բարի լուր ենք հաղորդել, բայց այսօր մինչև Աստծո խոսքը սկսել եմ մի վատ լուրից պետք է սկսենք, սիրելիներ։ Երեք ամսի 10-ին մեր սիրելի քույրերից մեկը ավտովթարի ենթարկվեց, մեր ադեր քույրը, ովքեր ճանաչում են իրեն, և Վարդաշենի մեր ադել քույրը։ Մենք ճիշտ ասած, երբ որ լսեցինք այս լուրը, շատ ծանր տարանք, բայց մի բանը մեզ հույս էր տալիս, մխիթարում էր, որ մեր քույրը ի Քրիստոս ննջեց, որ ամենամեծ բանն է մեզանից յուրաքանչյուրի համար։ Մենք այսօր պետք է աղոթք անենք նաև իր համար, իր ընտանիքի համար, երեք համարյա թե ամբողջ գիշեր իրանց ընտանիքում էինք, իր ամուսինն էլ այստեղ չէր, տեղյակ էին պահել, զանգել էին, ինքը գիշերը 4-4:30-ից կես եկան, շատ ծանր վիճակ էր, և եղբայրներով մի քանի հոգով այդպես աղոթք էինք անում անընդհատ, որ Աստված այցելություն անի, մխիթարի։ Եվ մենք հիմա այսօր պիտի խնդրենք, որ հովիկ եղբայրն էր աղոթք անի, մենք բոլորս էլ աղոթք անենք այսօր սկզբից, վերջում էլ հատուկ իրենց համար։ Գիտեք, շատ դժվար է, որ մենք լսում ենք, որ մի լավ մարդ մահանում է, մանավանդ մեր ադեր քույրը իր ամուսնու հետ, նաև իմ համար էլ շատ հարազատ մարդիկ են, որովհետև իրանք թե մեր ամուսնության խավորն էին, թե մեր երեխաների մկրտության։ Երբ որ այս տեսակ բաներ ենք մենք լսում, շատ ծանր ենք տանում, բայց մի կողմից ուրախանում ենք, որովհետև Քրիստոսը մեր հետ է, սիրելին էր։ Այս բանի համար հարկ ասում։ Այսօր հոգեանգստի առողությունն է լինելու ժամը 6-ին, և եղբայրությունը ես կխնդրեմ, ովքեր ճանաչում են, ովքեր հարմար կլինի, այսօր ժամը մենք 6-ին հոգեանգստի առողությունն է սկսվելու, այստեղ երրորդ մասից 80 համարի մարշրուտին, երթուղային տաքսին գնում ուղիղ իրենք շենքի մոտ, այնտեղ որ գնաք արդեն կտեսնեք ինչա ոնց, Վարդաշենում են իրենք ապրում, 80 համարը երրորդ մասի է հրապարակից գնում է, մենք այսօր կարանք, ովքեր ցանկություն ունեն, կարանք միասին գնանք, ժամը 6-ին խարոզից հետո կարող են գնալ, ովքեր կուզեն շուտ գնալ, կարող են շուտ գնալ, ամեն դեպքում կխնդրենք, որ աղոթք անեք, որովհետև մի քիչ շատ ծանր էր, ինքը միշտ աղոթք էր անում իր ընտանիքի, իր երեխեքի համար, որ անկեղծ դարձ ունենան, Աստուն ճանաչեն։ Մենք աղոթք անենք, որ այս Աստված ասում է իրեն հավատացողների համար ամեն չարիք ինչ անում, բարիքի է փոխում։ Եվ մենք այդ հույսով աղոթք անենք, որ Աստված մեր քրոջ մահը օրհնություն դարձնի իր ընտանիքի համար։ Վաղը ժամը 2-ին էլ կլինի իր թաղումը, ովքեր դարձյալ ցանկություն կունենան, կարող են անպայման այնտեղ ներկա գտնվել։ Խնդրենք թող հովիկ եղբայրը մի հատ աղոթք անի, եկեք ոտքի կանենք։ Օրհնյալ մեսեր Իսուս Քրիստոս, ամեն։ Փառաբանում ենք Սուրբ Անունը Տեր Աստված, շնորհակալ ենք քեզնից քո մեծ ողորմության համար, շնորհակալ ենք մասնավոր են բանի համար Տեր Աստված, որ դու քո սուրբ կյանքը տվեցիր մեզ համար, մեզ գնեցիր քո սուրբ արյունով տարբեր տեղերից, տարբեր իրավիճակներից, մեզ մեղավոր մարդկանցս, որ քեզ թշնամի ենք և ապստամբ, դու քո զավակը դարձրեցիր, փառք ես Տեր Աստված, շնորհակալ ենք քո այդ մեծ շնորհի համար։ Եվ սիրելի Հիսուսը, համենք լսեցինք մեր քրոջ ննջման մասին Տեր, այդ ցավալի լուրը, իրոք ցավ է մեզ համար Տեր Աստված, որովհետև տարբեր տեսակի ծրագրեր ունես, նպատակներ ունես, բայց հիմա աղաչում խնդրում ենք Տեր Աստված մենք քո անունով, որ այն նպատակներն ու ծրագրերը, որ մեր քույրը ունեցել է իր ընտանիքի համար, մեր եղբայրակցության համար, այն բարի մտքերն ու աղոթքները, որ ունեցել է, դու ողորմության պետի կատարածես, ամեն Տեր Իսուս, օգնես, ողորմես, քեզ դառնալու շնոր ողորմություն անես իրեն երեխաներին, ամեն Տեր Իսուս, մեր եղբայրակցությունը, մեր ազգի համար էլ ինքը շատ էր աղոթք անում Տեր Աստված, մեր ազգն էլ դարձի գալու, հերկվելու ողորմություն անես, ամեն Տեր Աստված, դու իր հոգին քո լույսերի մեջ բնակեցնես, մենք հավատում ենք, որ ինքը այս բանից հետո էլ շարունակում է իր աղոթքները, նամանավան Տեր Աստված, խնդրում ենք նաև մեր մեղքերին անես քավություն և թողություն, ամեն Տեր, մեզ ապրողների շնոր ողորմություն երկարես,
որպեսզի մենք ամեն ռոպե պատրաստ լինենք քո գալստյանը, ամեն ռոպե պատրաստ լինենք, որ եթե մահագա, մենք քեզ հետ լինենք հավիտյանս հավիտենից, ողորմես, օգնես, առաջնորդես յուրաքանչյուրիս, քո բոլոր զավակներին հիշես, պահպանությանդ և փառավորվես, Հայր, Որդի, Սուրբ Հոգին, Իսուս Քրիստոսով, ամեն։ Ասում սիրելիներ, ասում է, որ աստված ում որ շատ ասիրում, իրանք հրատումը։ Եվ աստված ում որ շատ ասիրում, մտացում ենք, որ այդ մարդկանց էլ շուտ կանչումը։ Եվ Մխիթարությունը գիտեք, որ նա, որ մեր քույրը աստուն ծառայելու մեջ կարծես թե նընջեց, և էսի շատ մեծ ուրախություն է մեզանից յուրաքանչյուրի համար։ Եթե մենք մտածում ենք, որ այս քրիստոնեությունը ինչ բան է, էլի, մտածում ենք, որ թրիվերի մի զվարճալի ուրախ բանը, այո, շատ ուրախ է, որ մենք Քրիստոսի հետ ենք, սիրելիներ, և շատ ցավալի է, որ մենք առանց Աստծո ենք այս երկրավոր կյանքը ապրում, որը չունի նպատակ, որը չունի վախճան, բայց այն պահից, երբ որ մենք քրիստոնյա դարձանք, ինչքան ուրախալի է Հիսուսին ընդունելը, սիրելիներ, և մխիթարիչ, և ոգևորիչ, ճիշտ այդքան էլ առավել ձևով ուրախություն պետք է մենք ապրենք, որովհետև գիտենք, որ Հիսուս Քրիստոսը մեռելների ցարություն առավ, սիրելիներ։ Ամեն մեկս ունենք սկիզ, և ամեն մեկս պետք է ունենանք վախճան։ Այսօր մենք ուզում ենք խոսենք մահվան մասին, որովհետև Աստված տարբեր ձևերով մեր հետ խոսում է, սիրելիներ, և Աստծո խոսելու կերպերից մեկն էլ սրանք մահն է։ Կապ չունի ազգականի մահ կլինի, օտարի մահ կլինի, երբեմն մեր կյանքում հանդիպում ենք տարբեր տեսակի մահերի, և մենք պետք է այս բաները տեսնելով ոչ թե հուսահատվենք որպես քրիստոնյա, հա, այլ պետք է կարողանանք ավելի Հիսուսին մոտենալ, ավելի զորանալ, սիրելիներ։ Եվ այսօրվա այս փոքր պատգամը, այս մտորումը ուզում եմ, որ միասին աղոթքով անցկացնենք, և իրոք ամեն մեկս մեր կյանքերը դարձյալ մեկ անգամ քննենք, մենք ինչպես ենք կանգնում մեր տիրոջ առջև, որովհետև Աստված ամեն մեկիս մի ձևով պետք է կանչի իր մոտ։ Մենք մտածում ենք, թե, չգիտեմ, դուք մտածել եք, թե չէ, շատ անգամ սենց մտքեր ունենում եք, թե ոչ, չգիտեմ, մտածենք, օրինակ, լավ, ես ոնց պետք է մեռնեմ։ Հենց սենց բաներ ենք խոսում, մենք սարսափում ենք, մանավանդ երիտասարդները, աման ասում են այդ մահվանից մի խոսա, դողում եմ, վախում եմ, բայց այդ մահվանից ես չեմ խոսում, այլ խոսում Աստվածաշունչը։ Եվ Աստվածաշունչը, եթե ինչ-որ բան մեզ ասում է, ոչ թե վախացնելու համար ասում, այլ ասում է, որպեսզի մենք մեր կյանքը փոխենք, քաշ լինենք և Քրիստոսին ավելի մոտենանք, որովհետև ինչքան ռեալ է մահը, կրկնակի ռեալ է այդքան էլ Քրիստոսի հարությունը։ Ավետարանը ասում է, մարդը մեկ անգամ ծնվում է, հա, և մեկ անգամ մահանում, որից հետո պետք է կանգնի Աստծո դատաստանի առջև, սիրելիներ։ Եվ քրիստոնեական կյանքի մեջ, կենցաղի մեջ շատ կարևոր է վախճանաբանական հարցը, քրիստոնյաների ննջելու հարցը։ Եվ Ավետարանը ասում է, ամեն ինչ կարգավ ու վայելչությամբ։ Այս կարգավ ու վայելչությունը ոչ միայն ուրախության մեջ է մեր Տերը ուզում, որ մենք ունենանք, այլ ուզում է, որ մենք այս բանը պահենք նաև տխրության ժամանակ։ Երևի թե այստեղ նստածներս ամեն մեկս էլ տխրության պահեր ունեցել ենք, ապրել ենք մեզ շատ մոտիկ հարազատ մարդիկ, և երբ որ մենք այս լուրերը լսում ենք, մենք միգուցե մտավերում ենք մեր սիրելիներին էլ, և այս բանից ազդվում, հուզվում, լացում ենք, հա, բայց այս բանը պետք է մեզ տանի հուսադրության, պետք է մեզ տանի մխիթարության, և մենք միշտ պետք է խնդրենք, որ Աստված
Սուրբ Հոգի Աստված, որ մխիթարիչն է, դա եւ մխիթարի մեզ սիրելիներ, որովհետեւ մարդկորեն անտանելի իրավիճակներ ա լինում, անտանելի, ուղղակի մարդը կա, այսօր վաղը տեսնում ենք չկա, մի վարկյան հետո չկա, եւ այս կտրուկ փոփոխությունն ա, որ մեր մեջ մտավախությունը առաջացնում, այս կտրուկ փոփոխությունն ա, որ մենք տարբեր տեսակի իրավիճակների մեջ ենք հայտնվում։ Եվ հայ առաքելական եկեղեցին, սիրելիներ, մեծ կարևորություն ա տալի ննջեցյալի մահվանից հետո կատարվող դեպքերին, ննջեցյալին փառավոր կերպով ճանապարհ դնելը։ Հայրերից մեկը ասում է, որ երանելի է ոչ թե հարսանիք գնալ, այլ մեռելի տուն գնալը։ Ինչի? Որովհետև երբ որ մարդը միշտ մահեր ա տեսնում, ինքը մի գուցե կմտածի, որ օրերից մի օր էլ ինքն ա մեռնելու։ Օրինակ երիտասարդներս, ես ինքս այդ շարքին պատկանելով, ես մտածում եմ, թե հլը պտի տատիկ պապիկ դառնամ, ինչ-որ թոռ ունենամ, նոր հետո մտածեմ, որ այդ ժամանակ նոր կմեռնեմ։ Հավատացեք, սիրելիներ, ոչ մեկս ապահովագրված չենք այս կյանքի մեջ։ Այսօր մեքենաները գունավոր ապահովագրում են, սրանք անիմաստ բաները։ Մարդկային կյանքը միայն ապահովագրողը Սուրբ Հոգի Աստվածն է, Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ ապահովագրությունը ամեն օրվա ապահովագրություն է, որովհետև Տերը մեզ պոչ անում մեկ օրվա բեր կրելու, ամեն օրը անձ ուրանալու, խաչը վերցնելու, Հիսուսին հետևելու, սիրելիներ։ Եվ այս բանը մխիթարիչ է, ինչի, որ մենք ամեն օր պատրաստվենք մոտենալու մահվանը։ Հոգևոր կյանքը մյուս կողմից կարծես թե հենց սա է, սիրելիներ, ճանաչենք Հիսուսին, եւ այս երկրավոր կյանքի մեջ պատրաստվենք այն օրվան, մինչև Տերը մեզ կքանչի։ Ես այսօր Ավետարանից մի տեղ եմ ուզում կարդամ, երեք երբ որ մենք խոսում էինք, ուզում էինք մխիթարենք, շատ մարդիկ չէին մխիթարվում եւ շատ դժվար էր, բայց Պաստոր Խոսքը մեզ կոչ անում, որ մենք միմյանց մխիթարենք հենց իր խոսքով, որովհետև մխիթարից Սուրբ Հոգի Աստվածը իր խոսքի միջոցով ա մեզ հետ խոսում։ Ես ուզում եմ կարդալ Թեսաղոնիկեցիների ուղերձից, սիրելիներ, առաջի Թեսաղոնիկեցիներ 4-րդ գլուխ 13-րդ տնից, Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Քանզի եթե կհավատանք, թե Հիսուսը մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերե անոր հետ, վասնզի ասիկա կսեմ ձեզի տիրոջ խոսքով, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք, վասնզի Տերը ինքը ազդարության հրամանով, հրեշտակապետի ձայնով ու Աստծո փողով երկնքեն պիտի իջնե, և Քրիստոսով մեռածներ առաջ հարություն պիտի առնեն, երկը մենք էլ, որ ողջ մնացած ենք, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով, տիրոջ առջև ելնելու օդի մեջ, և այնպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք։ Ուստի մեկս մեկ մխիթարեցեք այս խոսքերով, ամեն։ Հիսուսը, երբ որ հաղթեց մահվանը, մահը վերջի թշնամին էր, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր հրաշափառ հարությամբ հաղթեց, սիրելիներ։ Մենք Ավետարանում կարդում ենք եւ այս խոսքերը մտածում ենք, թե լավ, ոնց մահը ինչը, երբեմն մտածում ենք ու չենք կարում մենք հասկանանք այս բանը։ Դա այնպիսի մի բան է, չի, որ մենք ամեն անգամ փորձառություն ունենանք, նոր հասկանանք ինչը, դա մեր կյանքում մեկ անգամ ա լինում։ Մենք չենք կարող անենց վիճակի մեջ լինենք, մահանանք, հետո ասենք, վայ Աստված ջան, հաշիվ չի ինձ, հետ ուղարկի, ես նորից ուզում եմ մի հատ տեսնեմ ոնց ա լինում։ Չենք կարա սենց անենք, բայց մենք կարող ենք ամեն օր մեռնել, ինչպես Պողոս առաքյալն էր ասում, ամեն օր մահանալ և Քրիստոսի խաչի կյանքը ապրել, սիրելիներ։ Երբեմն երիտասարդների մոտ Սատանան այս մահվան հարցում շատ ուրիշ խնդիրներ առաջ բերել, ասում ա, դուք դեռ երիտասարդ եք, մի քիչ աշխարհի հաճույքները վայելեք, մի քիչ հանգիստ ապրեք, ինչ գիտեք արեք, երբ որ կտեսնեք պահը մոտենում ա, կծերանաք, կանցնի ամեն ինչ, նոր այդ ժամանակ ասեք, մեղա Աստծո, Աստված էլ ձեզ կների, ըհը, ձեր հարցերը կլուծվի։ Եթե ես իմանամ, որ մինչև ծերություն պետք է ապրեմ, այս ասածներս ճիշտ կլիներ, բայց աշխարհում ոչ մի մարդ չկա, որը կարող է ասել, թե մեկ վարկյան հետո իրան ինչ է սպասում։ Դրա համար մենք ամեն մեկը զգուշություն պետք է անենք մեր հոգևոր կյանքին, սիրելիներ։ Տեսեք, մեր սրտի համար շատ սիրելի քույր էր, չէ՞ ինքը,
բայց Աստծո համար էլ առավել սիրելի է։ Աստված սիրում է բոլորիս, եւ Քրիստոսի եկեղեցին հենց սա է, որ ինքը կազմված է իր հաղթական սրբերից եւ պատերազմող քրիստոնյաներից, որը մենք ենք դերել այս մարմնի մեջ։ Եվ Աստված ամեն մեկիս ինչ որ ձևով պիտի կանչի։ Տիրոջ Գալստյան օրը ասում է, եթե դուք հավատում եք, որ Հիսուսը մեռավ, հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալներին Հիսուսով հարություն առնել պիտի տա։ Ավետարանում շատ դեպքերի ենք հանդիպում, սիրելիներ, որ Հիսուսը մոտենում է մի իրավիճակի, որտեղ մարդը մտածում է, սա վերջն արդեն։ Հիշում եք 12 տարեկան աղջիկ, բոլորը լացում են, ողբում են, եւ հանկարծ Հիսուսը մոտենում եւ ասում է, ինքը մեռած չի, ինքը քնած է։ Աստծո համար մեր մահը դա ննջելու պես է։ Եվ այս մանը մեզ մխիթարություն է տալիս, որ մենք այն թանկագին, այն սիրելին, ումից որ բաժանվել ենք այս ժամանակավորապես, մենք հույս ունենանք, որ երկնքում նորից պիտի տեսնենք։ Մի առիթով մի մարդու ասեցի, գիտես, որ ես քո մամային էլի տեսնելու ես դու։ Ասեց, ոնց կարամ ես տեսնեմ, մարդը մեռ է գնացել։ Ասում եմ, չէ, երկինք, որ մենք գնանք, մենք բոլորին ճանաչելու ենք, մեր սիրածներին, ում որ տեսել ենք, բոլորին ճանաչելու ենք եւ բոլորին կարողանալու ենք հասկանալ, թե ով ովը։ Եվ այս մարդը շատ զարմացավ, ասեցի, հիշի, քրիստոնեության առանցքը հենց սա է, որ մենք հավատում ենք հարության Քրիստոսին։ Գիտեք, զգալի տարբերություն պետք է լինի քրիստոնյայի մահի եւ անհավատի միջեւ։ Երբ որ այս դեպքը եղավ, ես հիշեցի իմ մորս, եւ երբ որ իմ մայրս մահացավ, շատ ծանր վիճակ էր, մեր ծնող, իմ ծնողն էր, հայրս, եղբայրս, այդպես լացում էին, ողբում էին, բայց ես խնդրում եմ Աստծուց, որ Աստված ինձ զորություն տա, որ կարողանամ գլուխս չկորցնեմ, ինչի, որովհետեւ ես տեսա, որ իմ մայրս ի Քրիստոս ննջեց, եւ հիշեցի ես Աստծո խոսքը, որ քիչ առաջ կարդացին, որ ասում է, մեկս մեկ ես խոսքով մխիթարեք, որ Հիսուսը երկրորդ անգամ պիտի գա եւ մենք պիտի տեսնենք, եւ այդ խոսքը իմ մեջ սկսեց աշխատել, զորություն ունենալ, որ ես կարողացա չհուսալըքվել, սիրելիներ։ Այսօր ամենավատմանը հուսալըքությունն է, որ մարդը կորցնի իր հույսը ցանկացած իրավիճակի մեջ։ Տարեց մարդկանց մոտ Սատանան հետարքիր ուրիշ ձևով է փորձում։ Երբ որ գալիս է կամ առհասարակ, երբ որ մարդը գիտի, որ պետք է մահանա կամ մոտ է մահվանը, կարծես թե 4 տեսակի մեծ փորձությունների մեջով է անցնում, ես առանձնացրել եմ այստեղ։ Առաջինը հավատի փորձությանն է ենթարկվում այդ մարդը։ Սատանան գալիս ու մեռնողի ականջին փսփսում է, ասում ես հավատացե, հույս մի ունեցի, դժվար թե դու կանաս փրկվես, Աստված քեզ բան չի անի, հլիշի սաղ կյանքը, հլիշի, ինչքան է իր թերանում, ինչքան չէ իր վստահում Աստծուն, դու ինչ հավատացյալ։ Եվ այս մտքերի, եթե մենք տեղիք տանք, սիրելիներ, մենք կգնանք կործանում։ Նույնը սկավոր մարդը, երբ որ ինքը չունի մխիթարության ոչ մի աղբյուր, իրա մտքերը ներամփոփ է դառնում, ինքը իրա մեջ մտածելով, դատապարտելով, դատապետելով իրան, իրա ուղեղը մթագնում է։ Բայց մարդը ասում, որ Սուրբ Հոգի Աստվածը մխիթարիչ Աստված է, եւ ինքն է կարում այդ նեղության ժամանակ, չգիտեմ ոնց, բայց մարդու սրտի հետ այնպես խոսա, որ մարդը իրան չկորցնի։ Ամբողջ հարցը այստեղ է, թե ես ինչքանով կընդունեմ այդ մխիթարությունը։ Աստված միշտ մխիթարում է մեզ, բայց մենք պետք է պատրաստ լինենք այդ մխիթարությունը ընդունելու։ Երկրորդ բանը, որ շատ մեծ փորձության է մեզ տանում, սա հուսահատությունն է, որ քիչ առաջ ասացի։ Հուսալեպած մարդը ամեն ինչի ընդունակ է, սիրելիներ, ինքնասպանության, գլուխը կորցնելու, դեպքեր կան, երբ որ մարդիկ այդպես հանկարծակի մահվան լուրը լսելով ինքնասպան են եղել։ Մի փորձանքը քիչ էր, երկրորդն էլ ավելացավ։ Անիմաստ մի բան։ Դրա համար մենք տեսնում ենք, ինչքան մեծ հարստություն է Հիսուսը մեր կյանքում, որ մենք համարձակ կանգնում ենք սկավորների կողքը, եւ սա ավետարանն է ասում, որ լացողի հետ լացեք, ուրախացողի հետ ուրախացեք, սիրելիներ։ Ոչ թե մենք էլ պիտի գնանք մեր հույսները կոտրված այդ մարդկանց այդ ողբանք, այլ պիտի գնանք ասենք, մխիթարվեք, Սուրբ Հոգի Աստվածը մխիթարիչը, մեռելների հարությունն է լինելու, դուք էլ ձեր կյանքը փոխեք այնպես, ինչպես ձեր ննջած մայրներ կամ հայրներ կամ եղբայրներ։ Երրորդ բանը, սիրելիներ, սա փառասիրությունն է, որ չարը գալով մեր ականջին փսփսում է, «Ա, դու այնքան լավն ես, Լևոն, 100% վստահ եղե, հեսա կփրկվես»։
Եվ երբ որ քրիստոնյաները ընկնում են այս վիճակի մեջ, իրանք մտածում են, որ այո, իմ կյանքում տեսեք, քանի հոգու ծառայեցի, քանի հոգու օգնեցի, իրոք ես արժանի եմ այդ փրկությանը։ Հենց այս մտածենք, մենք կործանված ենք արդեն։ Ոչ թե ես պետք է ասեմ, ես ինչ լավն եմ Տեր, իմ ամբողջ կյանքը երիտասարդ նվիրել եմ քեզ, այլ պետք է ասեմ Տեր, եթե քո ողորմությունը չլինի, եթե քո շնորհը չլինի, ես ով եմ Տեր Աստված։ Փրկությունում նա սիրելին էր Տիրոջը, Տերն է մեզ փրկողը, և մենք ոչ մի գրամ հույս մեր վրա պետք է չդնենք, որ իմ բարի գործերով է փրկությունը կամ իմ ապրած այս կյանքով։ Չորրորդ բանը, որ շատ ազդեցիկ է լինում, երբ որ մարդիկ ննջում են կամ մահանալու ճանապարհին են, սրանք տեսիլքներն են։ Այս տեսիլքները երկու տեսակ են լինում, չար տեսիլքներ կամ բարի տեսիլքներ, որ նորից սատանան կարողանում է մարդկանց երևակայության հետ խաղալ, ենթագիտակցության մեջ, կամ հենց ինչու չէ, նյութական տեսանելի տեսիլքներ է տեսնում, ինչի որ մարդը վախենը, մարդը Աստծուց երես թեքի, մարդը Հիսուսի անունը չկանչի։ Շատ մարդիկ կային, որ ննջելուց առաջ անպատվելով, հայհոյելով ննջել են, սա շատ ցավալի փաստ է, բայց շատ մարդիկ էլ կան, որ ննջելուց առաջ Աստծո անունը կանչելով, փառաբանելով կամ խաչակնքելով են մահացել։ Սա մեծ մխիթարություն և մեծ հույս է տալիս մեզ, սիրելիներ, որ մենք կարողանանք միշտ հիշենք Աստծո խոսքը, սիրելիներ, միշտ։ Մտածում եմ, ասում եմ, Տեր Աստված, ինչքան լավ է, որ քո խոսքը կա, մարդը տխուր է, գնում է խոսքի տան հանդիպում, տեսնում ես ուրախացավ, մարդը հույս չունի, գալիս է խոսքի տան հանդիպում, տեսնում է իր մեջ հույսը արթնանում, մարդը ապագա չունի, գալիս քո խոսքին է հանդիպում, իր առջև ապագա է առաջանում, մարդը անմխիթար վիճակում է, Տերը գալիս մխիթարում է։ Ամեն ուղղությամբ Աստծո խոսքը մեր համար շատ մխիթարիչ է, սիրելիներ։ Դրա համար մենք միշտ հիշենք, ամուր բռնենք այս խոսքը և կարողանանք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ ապրել։ Պատմում են մի թագավորություն կար, և այս թագավորության մեջ, սիրելիներ, մի տարով թագավոր էին ընտրում, և մի տարուց հետո այս թագավորին ափսորում էին անմարդաբնակ կղզի, որ պիտի այնտեղ մեռնի։ Սա պարտադիր պայման էր, եթե թագավորը հոժարում էր, ասում են, ուրեմն դու այս տարի կլինես մեր երկրի թագավորը։ Ու շատ այսպես թագավորներ թագավորում են և գնում են այդտեղ անմարդաբնակ կղզին մահանում։ Մի տարի մի թագավոր է հայտնվում, որ երբ որ իրան ափսորում են այդ կղզին, որ մահանա, այս մարդը ուրախ զվարթ գնում է, և իրան ասում են, լավ, դու գիտես, որ պետքա գնաս մեռնես, ինչի ես ուրախանում։ Ասում ես, ուրախանում եմ նրա համար, որ այս մեկ տարի թագավորության ժամանակ ես այդ անմարդաբնակ կղզում իմ համար գանձեր եմ դիզել, պալատներ եմ սարքել, ընտանիքս տեղափոխել եմ այնտեղ, հիմա որ ես գնամ, պիտի վայելեմ։ Եվ այս մարդիկ զարմանում են այս թագավորի իմաստության վրա։ Ճիշտ այդպես մեր համար, սիրելիներ, մենք ոչ թե պետքա հուսահատության գիրկը ընկնենք, այլ հիշենք, որ այս երկրի վրա, քանի այս հոգին շունչ Աստված մեր մեջ է թողել, մենք հավիտենական կյանքի մեջ վարձ պիտի ունենանք, գանձեր պիտի դիզենք, սիրելիներ, Աստծո խոսքով ճիշտ կյանք ապրենք, որ երբ որ գնանք այնտեղ չամաչենք, Տիրոջ ողորմությամբ շնոր կարանանք գտնենք։ Էսի շատ մեծ բան է, բայց շատ մարդիկ իրանց գանձերը, հույսը երկրավոր է, ու երկրի վրա են դիզում, հավիտենականի մասին ոչ մի անգամ էլ չեն մտածում։ Մի անգամ մեկի երեխան էր մահացել, և այս հայրը ողքում գոռում էր և Աստուն էր մեղադրում, Աստված ուր ես, դու չկաս, ինչի թողեցիր այսպես, ասում ես, լավ, ինչ գնաս մխիթարես ես մարդուն։ Բայց հետո մտածեցի, ասում եմ, լավ, մինչև ես երեխու մեռնելը, ուր էին իրանք, ինչի Աստուն չէին դիմում, ինչի Աստուն չէին ճանաչում։ Նայեք, մենք երբեմն մտածում ենք, որ սենց է, եկավ այդ դժբախտությունը եղավ, Աստված դու պետք է այդ պահին պահեիր, բայց Աստված իր ամբողջ կյանքը քեզ կանչում է, դու Աստծուց երես ես թեքում, Աստված ամբողջ կյանքում մեր այդ հոգը անում, մեզ այդ գործը անում, մեզ ուզում է այնպես անի, որ մենք իրան ճանաչենք, մենք հեռանում ենք իրանից։ Նայեք ինչ տարբեր վիճակներ, կամ մահեր է լինում, մենք ասում ենք, լավ, թող գոնե ձեռը ջարդվեր, ոտը ջարդվեր, լավ, մարդը տանջվեր, հետո նոր մի բան լիներ, երեսը տեսնեինք, պատահական սենց արագ չլիներ։ Մյուս կողմն էլ մենք նայում ենք, ինչքան մարդիկ կան տանջվում են, մենք
Ճիշտ է, ասած են չենք ասում իր մոտ, բայց ասում ենք Աստված ջան, հոգինար, գոնե բրծնի չտանջվի, նայեք, ծայրահեղությունից ծայրահեղություն։ Այն ինչ որ Աստված անում, ինքը գիտի, ամենալավագույնը սիրելիներ։ Դեպքերը ինչ որ կատարվում է, մարդը շատ փոքր է, որ ասի Աստված, դու ես ինչ արիր։ Մենք մեր այս կարգ ուղեղով ենք ուզում հասկանանք հավիտենական Աստծո գործը։ Ինչի կանչեց այս քրոջը այս ժամին, ինչի այս պահին, ինչի այն պահին։ Մենք Աստծո ձեռքից պետք է ընդունենք ամեն ինչը սիրելիներ։ Մենակ այս բանը անելով է, որ մենք մխիթարություն կգտնենք։ Նորից եմ ասում, սիրելիներ, ոչ մեկիս համար հեշտ չի, շատ դժվար է։ Բայց հավատացեք, եթե ամեն նեղություն, ամեն ուրախություն ես Աստծո ձեռքից եմ ընդունում, այս բանը մեծ մխիթարություն է մեր համար լինելու։ Այո, եւ այ եկեղեցին շատ սքանչելի անում այս արողակարգը, եւ միշտ քահանաներ են հրավիրում, որ աղոթքանին ընդդեցյալի համար եւ Քրիստոսի երկրավոր այս եկեղեցին էլ երկրի վրայից, երկնային եկեղեցին էլ երկնքից աղոթք են անում, որպեսզի այդ ընդդեցյալի հոգին անխռով կարողանա ասնի եւ մտնի արքայություն։ Մեր դերը պարտականությունը սա է։ Մենք երանելի քրիստոնյաներ կլինենք, որ միշտ հոգիների մոտ լինենք եւ պատրաստենք իրանց, որ ինքը այդպես կարողանա մտնի երկնքի արքայություն։ Մի փոքր ուրախալի պատմություններ, երբ որ մենք մի տարի ճամբար ենք անում ապարանի մեր եղբայրների քույրերի համար, մի անհավատ տղակար մեր ապարանի եղբայրներից մեկի ինքերն է լինում, եւ այս տղեն ասում է, գիտես, վախում եմ մահից, էլ այդ մահը ինչ բանը, ես չեմ հասկանում, չգիտեմ ինչ անեմ։ Այս եղբայրն է ասել, հեչ մի վախեցի, քա ջեղի, երբ որ կտեսնես մեկը վախում է կամ մեկը մեռնում է, դու աղոթք արա, հայր մեր ասա։ Օրերից մի օր ասում է, զանգեց այս տղեն, ասում է, ախպեր ջան, շուտ հասի, պապս վատ է։ Ասում է, մինչև գնացի, տեսանք պապին մահացել է, հիմա հարցնում եմ, ասում եմ, ինչ եղավ, ցավը տանեմ, ոնց մահացավ, հլը պատմի։ Այս կերպ տղեն էլ ասում է, գիտես, տեսա պապս վատ էր, ասում է, գնացի հենց իրանց ավարանցիների քաղցը վեզով պատմում է, ասում է, գնացի հիմա գլխի վերևն էլ կանգնեցի, ասում է, ասում է, տեսա, լավ չի, հոգին ուզում ատա, ասում է, հենց հոգին ավանդեց, ասում է, ինչ չկործրի, թափով հայրմերը մտա, ասում է, այսինքն սպասել է մեռնի, ասել են, դեպ որ տենում ես մեռնում, ապտի հայրմերը աղոթես, ես կերչն է սպասել է մեռնի, ասում է, մի անգամին սկսեցի աղոթքանել։ Ճիշտ է, ուրախանում ենք, սենց մյուս կողմից տեսնում ենք մարդկանց միամտությունը, բայց սիրելիներ, մենք պետք է քաշ լինենք ու չվախենանք։ Եթե մենք որպես քրիստոնյա ենք վախենալու մահից, բայց անաստվածների ոնց ենք ասելու, մի վախեցեք, հարություն կա, այս կա, այն կա։ Մենք պետք է քաշ լինենք, որ մարդկանց, երբ որ մարդիկ մեզ նայեն, այդ հույսը տեսնեն, մարդիկ մեր մեջ Քրիստոսին տեսնեն, ինքը չի կարում մխիթարվի, ինքը քեզ է տեսնում, Աստծուն չի կարում տեսնի։ Բայց մենք էլ պետք է Աստծո խոսքով էս մարդկանց մխիթարենք, իրաց կողքը կանգնենք, որպեսզի էս մարդիկ էլ Աստծո զորանան։ Ես ուզում եմ էս կանով ավարտել, սիրելիներ, դարձյալ մենք միշտ հիշենք իրար մխիթարենք, միշտ Տիրոջ խոսքով։ Եվ մեր երեք եղբայրը պատմում էր միշտ, օրինակ էս վերջերս էլ եղբայրակցության պատմությունն է ինքը գրում, որ շուտով կարող է ավարտի, բոլորս էլ ունենան։ Ինքը միշտ պատմում էր, ասում էր, երբ որ ինքն էլ երիտասարդ եղել, այդպես իրանց երեց երբ որ մահացել է, եղբայրներով, քույրերով հավաքվել գնացել են, որ աղոթք անեն, եւ ասում է, զարմացա, գնացին կանգնան դագաղի կողքը, մեռելի կողքը, համարձա, ասես բարձրաձայն սաղմոս են կարդում, երգում են, ասում, փառք են տալի, ասի, այ քեզ բան, ես ի՞նչ թաղում ա, ես ոնց քրիստոնյաները գնում սենց ճամփա են դնում իրանց քույր եղբայրներին։ Եվ տեսեք ինչքան սքանչելի բան է, ինչքան վատ բան է, երբ որ մեռնողի հետևից աղոթք անող չկա, շատ ծանր բան է, սիրելիներ, բայց մենք միշտ ասում փառք տանք եւ միշտ Քրիստոսի փառքից չհեռանանք, սիրելիներ, որովհետեւ այս պահերի համար է Հիսուսը ասում, մեկտեղ հավաքվելը չթողնեք, ինչի, որ երբ որ վաղը ես մենակ եմ մնալու, մեռնելու եմ, գոնե գան մեր դիակի վրա կանգնեն, աղոթք անեն, լացով լինեն, բայց եթե դու քո համար գնաս, քո կյանքով, քո գործով, քո իմացած ձևով, քո իմացած ավետարանով ապրես, Սատանան քեզ կխափի աջ ու ձախ, ուր ասես գտանի, մի օր էլ միտեղ շունչդ կփչես, կպրծնես, աչքերդ կվացես ու կտեսնես ուրիշ տեղ ես հայտնվել։ Դրա համար միշտ Հիսուսին ամուր բռնենք, սիրելիներ, միաբանությունը չթողնենք,
մեկս մեկի նեղության ժամանակ ձեր բռնենք, ուրախության ժամանակ ձեր բռնենք եւ Աստծո խոսքով անենք։ Հիշենք, նորից կրկնում եմ Տիրոջ խոսքը. Ամեն բան ասում է ձեր մեջ թող լինի կարգով ու վայելչությամբ։ Կարգն ու վայելչությունը ամեն ինչի մեջ, տխրության մեջ թե ուրախության մեջ։ Տերը թող օրհնի մեզ, զորացնի իր փառքի անվան համար ամեն օր մահվանը պատրաստվելու եւ այս մահից չվախենալու, որովհետեւ հիշենք մեր Տերը հաղթեց մահին եւ ասեց՝ ուր է մահ քո կայթոցը, չէ՞, ուր է գերեզման քո, այո, կայթոցը։ Եվ այս մանի համար մենք հիշենք, որ մեր Տիրոջը մենք մինչեւ հիմա պարտական ենք, սիրելիներ, որովհետեւ եթե Տերը չլիներ, մենք էլ մի անհույս վիճակի մեջ հայտնվելով մեր գլուխը կկորցնենք։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար իրականաչ վկաները դարձնի։ Եկեք մենք դարձյալ ոտքի կանգնենք, խնդրենք թող մեր Հարութ եղբայրը ևս մեկ անգամ աղոթքանի մեր քրոջ համար, իր